Տորոնտոյի Հայաստան հիմնադրամի եւ Օնտարիոյի Հայ կանադական բժշկական ասոցիացիայի աջակցությամբ Հայաստանն է ներմուծվել 15 շտապօգնության մեքենա, համալրված ներքին կահավորմամբ։ Այս ժամանակակից մեքենաները հիմնադրամը նվիրաբերում է Հայաստանի առողջապահության նախարարությանը, մեր հայրենակիցների կանչերին ավելի օպերատիվ արձագանքելու համար։ Այն հնարավոր է դարձել Տորոնտոյում մեր տեղական մարմնի հավաքագրված գումարներով, ինչպես նաև Օնտարիոյի հայ-կանադական բժշկական միության ջանքերով, եւ սա առաջին օգնությունը չի, հիմնադրամը բազում տարիներ զբաղվում է այս հարցերով, տեխնիկական աջակցություն է ցուցաբերում Հայաստանի եւ Արցախի առողջապահական համակարգերին։ Պատերազմը եւ COVID-ի դեմ մեր գործունեությունը ցույց տվեցին, որ կարիք կա ավտո շտապօգության ավտոմեքենաների համալրման եւ քանակների շատացման։ Այս մեքենաները եւս 9 նպաստը կբերեն բուժ սպասարկման ծառայությունի բարձրացման համար եւ արդյունավետության, քանի որ նրանք որակապես բավականին լավն են։ Այս օգնությունը մասն է կազմում այն հսկայածավալ աջակցության, որը հիմնադրամը եւ իր ցանցը ցուցաբերել են Հայաստանին առնվազն վերջին 3 ամիսների ընթացքում, թե հումանիտար բեռների միջոցով, թե տարբեր տեսակի գնումների միջոցով, եւ վստահենք, որ մեր քաղաքացիները այսօրվանից կարողանան շտապօգնության բժշկական օգնություն ստանալ հարմարավետ Nissan ավտոմեքենաներով։